ամեն ինչ կանեմ, որ դու ու Մոնիկան իրար կանեք։ Երբեք Սոսի դիմաց չդնես են հաստավորինք հետո աղջիկն։ Ձեր մտքիտ չես հաշտվելու ուրեմն, երբեք Սոսի իմ համոստության առաջ արջանես։ Ինգա։ Ամեն ինչ վերջացել է, բայց մոտս նես տպարություն ա, որ եսա կարողական հետևից ես տարել։ Պիտի մի հատ իմանանք, այդ անին ում պատվելներ անում։